Մարտին Խաչատրյան, ինչպես կգնահատեք տեղի ունեցած հանդիպումը և արդյոք հաջողվեց ընդհանուր հայտարարի գալ այնպիսի քաղաքական ուժերի հետ, որոնք խիստ տարաձայնություններ են ունեցել մինչև այսօր? Այսօրվա հանդիպումը ինձ շատ ուրախացրեց, այն ես կանվանեմ աննախադեպ, որովհետև իրապես բացարձակ Բևեռների հարուհ, բացարձակ տարբեր քաղաքական ուղղություններ ընտրած, քաղաքական խոսակցությունների ներկայացուցիչներ նստած էին կողքի և կողմեին մեկ օրակարգի. Դա այն է, որ այս վարչախումբը պետք է հեռացվի, որ հանուն Հայաստանի փրկության և իհարկե նաև իմ կարծիքն է, մեր քաղաքական ուժի կարծիքն է այդպիսին, որը համընկավ այլ քաղաքական ուժերի հետ, որ վարչապետի թեկնածու պետք է լինի այնպիսի մարդ, որին կողմեմ բոլորը, որը հետագայում չի հավակնում քաղաքական ինչ-որ մրցապայքարի, որը կարողացավ համախմբել և շարունակելու է համախմբել բոլորիս, բերելու է հաշտություն մեր երկրում, որի ֆոնին էլ մենք կարողանանք գոյությունը մեր պահել ու զարգանալ։ Եվ այդ վարչապետի թեկնածուն Բագրատ Սրբազյանն է։ Իսկ արդյոք քննարկվեց գործիքակազմը, հա, ինչպես է լինելու այս առաջադրումը, որովհետև մինչ այս պահը իմպիչմենտի գործընթացը կարծես թե միսուարուն չի ստանում։ Այո, իհարկե քննարկումներ եղել են, ավելի մանրամասը այս պահին ներկայացնել չեմ կարող, բայց ամենաառաջին, ամենակարևորը դա և Սրբազյանի համաձայնությունն է, որը դեռևս չկա, և իհարկե Վեհապարի օժնությունն է, ես համոզված եմ, ես հույս ունեմ և համոզված եմ, որ այդ օժնությունը ստանալու եք բոլորս, և կան գործիքներ, կան տարբերակներ, այլ տարբերակներում քննարկվեցին և եկանք այն համոզման, այն կոնսենսուսի, որ պետք է առաջադրվի վարչապետի թեկնածու և որի շուրջ կլինի համընդհանուր համախմբում, հենց սա կարտնացնի հային, սա ոտքի կհանի հային, որովհետև մարդիկ ցանկանում են իմանալ ում հետևից և ինչ ծրագրի հետևից են գնալու, այդ ծրագիրը անհրաժեշտ է ներկայացնել և այդ թեկնածուին անհրաժեշտ է ներկայացնել։ Կին Խաչատրյան, դուք հավատում եք, որ ԿՊ-ում կգտնվի 18 պատգամավոր, ով կողմ կվիարկի Բագրատ Սրբազյանի վարչապետի թեկնածու առաջադրումը։ Այդպիսի մարդիկ կգտնվեն, մեկ երկուսը կարող է գտնվեն, բայց նրանք այդ ԿՊ-ականներն այդպիսի հանցագործությունների են մասնակցել, այդպիսի լպերշություն ունեն արդեն, որ իրենք իրենց սեփական կաշվի մասին պետք է մտածեն և բնականաբար չեն ցանկանում իշխանության փոփոխություն։ Բայց ԿՊ-ականները պետք է հասկանան, որ ԿՊ-ականները, այն աղանդավորները, այն սեկտիստները, ովքեր կանգնած են այսօրվա իշխանության թիկունքում և պահում են այս իշխանություն, իրենք չնչին մի մաս են կազմում։ Այստեղ հենց այս հանդիպումն է անչափ կարևոր, որտեղ հավաքվեցին և իրար կողքի նստեցին և նույն կարծիքը, նույն միտքը արտահայտեցին, ռեալ քաղաքական ուժեր, ռեալ քաղաքական անձինք, քաղաքական գործիչներ, ու դա ոչ մի կապ չունի ոչ ԿՊ-ի անպարկեշտների հետ, ոչ ԿՊ-ի վարած ակահայկական քաղաքականության հետ, թող իրենք իրենց կաշվի մասին մտածեն, որովհետև անպայմանորեն իրավիճակը փոխվելու է, սա այսպես չի մնալու, իսկ իրենք պետք է պատասխան տան։ Այո, համաձայն եմ Սրբազյանի այն արտահայտության հետ, որ պետք է ամեն ինչ լինի արդարության սկզբունքով, պետք է լինի համերաշխություն արդարության սկզբունքով, որովհետև չի կարելի հայրենադավների հետ նստել նույն սեղանի շուրջ, չի կարելի հայրենիքը վաճառածների հետ, սահմանադրությունը խախտածների հետ և ազգը կործանման տանող մարդկանց հետ նստել նույն սեղանի շուրջ կամ ձեռք սեղմել։ Կարելի է ձեռք սեղմել տարբեր քաղաքական մոտեցումներ ունեցող մարդկանց հետ։ Այո, իրենք այսպես են մտածում, ես այլ կերպ եմ մտածում, բայց ամենակարևորը մենք բոլորս գիտակցում ենք, որ մեզ համախմբողը, մեր բարոյական արժեքները կոնսոլիդացնող այ առաքելական Սուրբ Եկեղեցին է, և որի ներկայացուցիչներն այսօր կառավարում են և առաջնորդում են շարժումը։ Ես ուրախ եմ դրա համար։